Քսնվող անգրագետ, ոչ պիտանի մարդ ա եղել։ Պրոստը այդ ժամանակաշրջանը, որ ժողովուրդը հոգնած էին Սերժի կառավարությունից, այդ ժամանակ ով որ դուրս գար, բան էր, դե դառնում է երկրի ղեկավար։ Մեր ժողովուրդը լավ խաբվել, լուրջ ոչ մի բան։ Վերջի։ Ահավոր ձևի խաբվել։ Եթե ինքը մի քիչ կիրթ լինի, մի քիչ գրականություն ունի, այն փողոցային արտահայտությունները, այն իրեն շրջապատող ՔՊԱ-ականներին չի հավաքի գլուխը։ Երկրի ղեկավար ես, բա մարդ ես գցում ավտոյի տակ, հղի կնոջ, առանց կայնելու փախնում, ինչ որ մի տղա ուզել է իրեն խփի, այդ անհնարին բան է։ Հա։ Որտեղ գնացել է, որտեղ եկել է, Թքում է, ազգային ժողովի նախագահ թքում է, կեղտոտ է։ Ոչ թե Հայաստանը լսել ես դու։ Փաշինյանը ղեկավարում է Ալիևը։ Ինչ ասում է, թուրքերը ինչ ասում են, ինքը շան նման է, ձեռքերը բարձրացրել է, ենթարկում է։